Արդեն 15 տարի դեկտեմբերի 18-ին միգրանտների միջազգային օրը ճամփրուկն իր շուրջն է համախմբում միգրացիոն ոլորտը լուսաբանող զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչների, ովքեր բառի, կադրի ու լռության միջոցով փորձում են լսելի դարձնել ոլորտի խնդիրները։ Մրցույթին մասնակցած ԶԼՄ ներկայացուցիչները անդրադարձել են միգրացիայի, փախստականների ինտեգրման զգայուն թեմաներին, որի առանցքում մարդն է։ Հայտ ներկայացրած լրատվամիջոցներից 7 լավագույն հրապարակումներն արժանացել են մրցանակի։ Գլխավոր մրցանակին է արժանացել Civilnet լրատվական կայքի ընկեր Սիլվեն Թեղուտի աֆրիկացի մարզիչը հրապարակումը։ Երկրորդ տեղը կիսել են Armenian Weekly-ն եւ Media Lab-ը, իսկ երրորդ մրցանակին արժանացել է Nizag Media-ն։ Խրախուսական պարգևների են արժանացել Արմենիա հեռուստաընկերությունը, HeadKM-ը եւ Media Ակումբ հասարակական կազմակերպությունը։ Մրցանակաբաշխությունը նպաստում է նաև իմիգրացիոն հոսքերի արդյունավետ կառավարմանը, սկսած մենք որպես ընդունող հասարակություն, հանդուրժողականության, բարձրացման իմաստով, ատելության խոսքի բացառման իմաստով եւ մենք այսօր ականատես եղանք իրավիճակների տարբեր նյութերի հերոսների տեսքով, որոնք որպես ապաստան հայցող եկել են Հայաստան եւ հիմա մեր ամենաառաջատար բիզնեսներում են աշխատում իրենց օրինակով, ուրեմն կարծում եմ ցույց են տալիս, որ միգրացիոն process-ները ինչպես են ընթանում առհասարակ Հայաստանում։ Միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության պետ Նելի Դավթյանի խոսքով վիզաների ազատականացման գործընթացի համատեքստում առանձնահատուկ կարևորություն է ստանում միգրացիոն կանոնավոր եւ պատասխանատու վարքագծի ձևավորումը։ Նրա ընդգծմամբ դա ոչ միայն իրավական պահանջ է, այլև կայուն ու անվտանգ միգրացիոն միջավայր կառուցելու հիմք։ Մարդը կարիքի մեջ միջազգային կազմակերպության մեդիա եւ հաղորդակցության ղեկավար Շուշան Ներսիսյանի խոսքով ներկայացվող աշխատանքներում կարևորվել են այն թեմաները, որոնցում անդրադարձ է կատարվել միգրացիայի թեմաներով սոցիալական խնդիրներին եւ առաջարկվել են լուծումներ։ Ընտրված նյութերը իհարկե դրանք լավագույնս են ներկայացնում տարվա տենդենցիային թեմաները, բայց մյուս կողմից բոլոր այն նյութերը, որոնք որ չեն ընտրվել, նրանք միևնույն ժամանակ նույնպես շատ կարևոր նյութեր են մեզ համար։ Կազմակերպիչների խոսքով որակյալ լրագրությունը ոչ միայն ազդում է միգրացիոն վարքագծի վրա, այլ նաև նպաստում է իրավագիտակից եւ տեղեկացված հասարակության ձևավորմանը։ ՄԱԿ-ի փախստականների գործակալության արտաքին կապերի պատասխանատու Անահիտ Հայրապետյանն էլ փաստում է, ճամփրուկը մարդկանց հույզերի, ապրումների մասին է։ Ճամփրուկ մրցանակաբաշխությունը դա այն մարդկանց մասին է, ովքեր սկսում են ապրել Հայաստանում ու միշտ հուզիչ են լինում նյութերը։ Ճամփրուկ ամենամյա լրագրողական մրցույթը կազմակերպվում է Ներքին գործերի նախարարության միգրացիայի եւ քաղաքացիության ծառայության, ՄԱԿ-ի փախստականների գործակալության եւ մարդը կարիքի մեջ միջազգային կազմակերպության համագործակցությամբ։